Բարև ձեզ, սիրելի հայեր, ինչպես գիտեք, այսօր 15:00 Հանրապետության հրապարակում մենք հրավիրել ենք Հայահավաք։ Ուզում եմ նշել, որ Հայահավաքը, ինչպես բազմիցս հայտարարվել է, վերկուսակցական, վերկազմակերպական և վերմնացած բոլոր ուրեմն միությունների շարժում է։ Բայց համենայն դեպս ստեղագրվել են հուշագրեր, որոնցից մեկի մասին ես ուրախությամբ տեղեկացնում եմ, համընդհանուր պայքարի համար, նույնպես վերկուսակցական մի քանի կազմակերպություններ, ազգային կազմակերպություններ, մասնավորապես Հայոց ազգային գվարդիան, մեր հրամանատար Տիգրան Չոբանյանի գլխավորությամբ, Հայ ազգային ճակատը, Գևորգ Գերեվոքյանի գլխավորությամբ, Ձայն հայրենացը, հիշում եք մտավորականների պարոն Սրապիոնյանն է կարծեմ կազմակերպել, մտավորականների խորհուրդը Արամ Սարգսյանի գլխավորությամբ և քաղաքացիական խորհուրդը մեր սիրելի կոմանդոսի գլխավորությամբ։ Ստորագրել են հուշագիր այն մասին, որ հաշվի առնելով հետ պատերազմյան ժամանակաշրջանում Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում և հայկական սփյուռքում ստեղծված ներքաղաքական իրավիճակը և դրանով պայմանավորված հայ ժողովրդի տնտեսական, հոգևոր և բարոյական վիճակը Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում և հայկական սփյուռքում և կարևորով ստեղծված իրավիճակում ազգային միասնությունն ու համաձայնությունը հանձնարարում ենք միաբանվելու և ստանձնելու պատասխանատվություն համախմբելու Հայաստանի Հանրապետության և հայկական սփյուռքի մտավոր բարոյական և հոգևոր ներուժն ու ազգային ջանքերը իրավիճակի հաղթահարման նպատակով։ Ավելի մանրամասն 2 էջանոց այս հուշագիրը կտեղադրվի մեր էջում։ Հիմա ես ուզում եմ բոլոր այն մեր համակարգացիներին, հայրենակիցներին, հայերին և մեր Հայաստանի Հանրապետության մնացած քաղաքացիներին ասել, թե այսօրվա հանրավակում բոլոր նրանց, ովքեր որ հարգելի կամ ոչ հարգելի պատճառով բացակայելու են և որպիսի իրենք տեղյակ լինեն, թե ինչի մասին է, ինչ ենք անելու մենք այսօր։ Նախ ուզում եմ, որպիսի մենք ես ընթերցեմ սահմանադրությունից և օրենսգրքից որոշ հատված։ Հանցագործին բռնելու իրավունք ՀՀ սահմանադրության 2-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եթե իշխանություն ուժային կարողություններով արգելում է ժողովրդի կամքի արտահայտումը, եթե իշխանությունները երկիրն ակնհայտորեն տանում են կործանման կամ ժողովրդի համար ակնհայտ է, որ տեղի ունեցել պետական հանցագործություն և անհրաժեշտ է իրականացնել ժողովրդի համար վստահելի հետաքննություն, ապա ժողովրդի իրավունքն է ապստամբել այդ իշխանությունների դեմ և ուղղակիորեն կիրառել իր իշխանությունն իրեն վերադարձնելու սահմանադրական իրավունքը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 42-րդ հոդվածի համաձայն հանցագործությունը չի համարվում հասարակության կամ պետության շահերը հանրության համար վտանգավոր ոտնձգությունից կամ դրա իրական սպառնալիքից ոտնձգություն կատարողին վնաս պատճառելու միջոցով պաշտպանելիս։ Ավելին, նույն հոդվածի 5-րդ մասը նման պաշտպանության իրավունք է տալիս, եթե պաշտպանվողի նկատմամբ կիրառվեն զինված միջոցներ, քրեական պատասխանատվություն չի հանգեստում զենքի կամ ցանկացած այլ միջոցների կամ առարկաների գործադրումը զինված անձի հարձակումից կամ անձանց խմբի հարձակումից պաշտպանվելու համար։ Նույն օրենսգրքի 43-րդ հոդվածի 4-րդ մասը սահմանում է հանցանք կատարած անձին բռնելու իրավունք, դրա համար հատկապես լիազորված անձանցից բացի ունեն նաև տուժողը և այլ անձինք։ Սա իմիջայլոց և ևս մեկ անգամ ուզում եմ նշել, որ այսօր Հայահավաքին մասնակից, Հայահավաքի կողմից, Հայահավաքին մասնակից ոչ մի անձ, զենք, զինամթերք, սառը զենք կամ որևէ այլ միջոց, որով կարող են վնաս պատճառել մեր այլ քաղաքացիներին, չեն կրելու, գնալու ենք անձեն։ Թե իշխանությունները ինչերի գդիմեն, այնտեղ կիմանանք։ Լավ իմացեք, ովքեր որ այնտեղ կհայտնվեն զենքով կամ որևէ նման, զինամթերքով կամ այլ
ուրեմն միջոցներով, որով կարող են վնաս պատճառել մյուս քաղաքացիներին, նրանք իշխանությունների կողմից ներդրված սադրիչներ են։ Նրանց պետք է չեզոքացնել անմիջապես եւ նրանց հանձնել ուրեմն պատկան մարմիններին, որպեսզի նրանք թույլ չտան սադրանքներ եւ մարդկային ուրեմն բախումներ, որպեսզի այնտեղ չլինի նման սադրիչների հետ։ Հիմա ես ուզում եմ կարդալ նաեւ հանցագործությունների որակումները ՀՀ քրեական օրենսգրքով, կատարված արդեն հանցագործությունների որակումները Նիկոլի եւ նրա վարչակազմի կողմից։ Առաջին գրանցված վարակման դեպքը կորոնավիրուսի եղել է 2020 թվականի փետրվարի վերջին։ ԱՅՈ-ի հայահավաք, հանրահավաքը չտապալելու նպատակով հարությունից թաքցվել է վարակի առկայությունը եւ միջոցներ չեն ձեռնարկվել վարակի տարածումը կանխելու համար։ Այս արարքը ՀՀ քրեական օրենսգրքի 278 հոդվածի 2-րդ մասով ենթակա է պատժի ընդհուպ միջև ազատազրկման 2-ից 6 տարի ժամկետով։ Եթե հաշվի առնենք, որ այդ գործողությունների արդյունքում քանի քաղաքացի Հայաստանի Հանրապետության քաղաքացի են կորցրել, պարզ է դառնում, թե այս հոդվածը ինչի կարող է վերածվել։ Եվ նաև ոչ միայն միջոցները չեն ձեռնարկվել, թաքցվել են, այլ նաև հակառակը այնպիսի միջոցառումներ են կազմակերպվել, որի արդյունքում համավարակի տարածումը արագացել է եւ ավելի վտանգավոր է դարձել։ Երկրորդը, Փաշինյանի համաձայնությամբ փոխվել է 2018 թվականի ՀՀՊՆ սպառազինությունների գնման պլանը, հոբ միջոցների փոխարեն գնվել են Su-30M ինքնաթիռներ առանց ռազմամթերքի։ Պատերազմի ընթացքի մասին պաշտոնապես սուտ տեղեկատվություն է հայտնվել 40 օր շարունակ, ինչը խոչընդոտել է հասարակության մոբիլիզացիայի եւ նպաստել ճշնամու հաջողություններին։ Այս արարքները որակվում են որպես պետական դավաճանություն եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով պատժվում են ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Փաշինյանի կոչով եւ կազմակերպմամբ 2018 թվականի ԱԺ-ի շրջափակումը, նրա հայտարարությունը, որ եթե իրեն չընտրեն վարչապետ, ապա Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենալու, եւ այդ նպատակով պատգամավորների վրա գործադրած ճնշումը, նրանց պատան պահելով ես կավելացնեի, ՀՀ քրեական օրենսգրքի 300 հոդվածի առաջին մասով որակվում են որպես իշխանություն զավթում եւ պատժվում են ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ 4. GPS համակարգի կամ վարչական քարտեզների միջոցով ՀՀ սահմանների դեմարկացիա կամ դելիմիտացիա անելը եւ ՀՀ բնակավայրերի տարածքները ճշտամուն զիջելը ապօրինի գործողություն է ՀՀ քրեական օրենսգրքի 300.2 հոդվածի համաձայն, որակվում է որպես Հայաստանի Հանրապետության տարածքը կամ դրա մասը այլ պետությանը հանձնելուն ուղված գործողություն եւ պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ 5. Դատարանների շրջափակման կազմակերպումը եւ դրան մասնակցությունը սահմանադրական դատարանի դատավորներին ցմա կենսաթոշակների նշանակելու մասին օրենքի նախաձեռնումը, վերջինների կողմից հրաժարական ներկայացնելու պայմանով Փաշինյանի հայտարարությունը, որ ՀՀ-ում չկա դատավոր, որ իր ասածը չանի, ՀՀ քրեական օրենսգրքի 332 հոդվածի առաջին մասի համաձայն որակվում է որպես արդարադատության իրականացմանը խոչընդոտելու նպատակով դատարանի գործունեությունը ցանկացած ձևով միջամտել եւ նույն հոդվածի 3-րդ մասի համաձայն պատժում է ազատազրկմամբ 2-ից 6 տարի ժամկետով։ Այս ցուցակը կարելի է շատ երկար գրել։ Այս վերջին տարիների կատարված հանցագործությունների եւ դերևս չափածուցված, բայց արդեն իսկ հասկացալի ուրեմն որակմամբ նրանց գործած շատ ավելի հանցավոր գործունեության մասին։ Բայց այսօր հանրության հիմնական մասին դա ակնհայտ է,
ուղակի պետք է, որպիսի մեր հանրությունը հասկանա, որ հանցագործներին ժամանակ տալով միայն նպաստում են ավելի նոր, ավելի սարսափելի հանցագործություններ կատարելու։ Թուրքիան Ադրբեջանի հետ փետրվարի 1-ից 12-ը 12 օր անցկացնելու է հարցակողական զորավարժություններ, որի ուրեմն պլանների մեջ մտնում է դեսանտի կիրառում, դիպուկահարների դեսանտի միջոցով թշնամու խորքն է թափանցելու եւ այլ միայն հարցակողական գործողություններ։ Եվ ինչ եք կարծում, որ քարտեզն է դրված նրանց առաջ որպես գործողությունների իրականացման այսպիսի պատկերավոր տարածք։ Իհարկե, այնտեղ դրված է այն տարածքը, այն պետությունը, որի նրանք համարում են թշնամի և որի գոյությունը նրանք համարում են սպառնալիք և որ ամեն ինչ անում են այդ պետությունը վերացնելու համար։ Դա մենք ենք։ Ինչ է կարծում, պատրաստ է հայ ազգը նման իշխանությունների եւս մեկ, Աստված մի առասց է, եւ ավելի սարսափելի, արդեն իսկ մեր Մայր Հայաստանի, չնայած ես Արցախն եմ համարում Մայր Հայաստան, բայց բուն մայրաքաղաքի եւ այդ արդեն իսկ մի բուր մնացած Հայաստանի տարածքում վստահ է այն իշխանությունների, որոնք այդ խայտառակ պարտությունը կազմակերպեցին։ Եթե պատրաստ եք հայեր, եթե վստահում եք, ապա ես իրոք ոչինչ չունեմ մեզ ասելու, որտեվ մեզ, որտեվ հայերը մենք ենք, ես չեմ կարող ասել ձեզ ուրիշների նման։ Եթե ուշադրություն դարձնեք, շատերը հայերից խոսելուց ասում են ձեզ, որտեվ նրանք գիտեն ինչ են ասում ձեզ։ Դա մեկ։ Այս իշխանությունը միակ իշխանությունն է, որ մեզ դարձրեց պատվազուր, մեզ ունե զրկեց, մեզ հայրենա զրկեց։ Եվ եթե դուք պատրաստ եք նման կարգավիճակում շարունակել, անտարբեր մնալ, ապա մեղադրեք միայն ինքները ձեզ ձեր ապագայի և ձեր սերունդների ապագայի տապալման համար։ Իհարկե Աստված մի առասց է, մեր գործն արդար է, մեր մեջքին Աստված է, մեր տերն Աստված է, թող պահապան լինի մեզ Տեր Աստված, մենք այսօր չենք գնում որևէ մի բռնություն կատարելու, մենք այսօր չենք գնում որևէ հայի մատից արունթապելու թեկուս, մենք այսօր գնում ենք այս հանցագործ, այս թշնամի իշխանությունների գործողությունը, գործունեությունը կասեցնելու փորձ կատարելու համար։ Եվ իհարկե մենք համոզված ենք, որ ձեր օգնությամբ, ձեր շնորհիվ, այսինքն մեր մնացած քաղաքացիների շնորհիվ, մենք կհասնենք հաջողության։ Եվ մենք համոզված ենք, որ մեր ուժային կառույցները նույնպես հասկանում են այն վտանգը, որ կախված է մեր պետության, մեր երկրի գլխին, մեր գոյությունը դրված է հարցականի տակ, և նրան նույնպես կգործեն որպես հայ քաղաքացի, Հայաստանի քաղաքացի, որպես հայրեր իրենց ընտանիքի պաշտպանությունը, իրենց ընտանիքի, իրենց սերունդների ապագան մեր հետ միասին ուսուստված կպաշտպանեն, կասեցնելով այս հանցավոր իշխանության գործունեությունը, որը ամեն օր, ամեն ժամ շարունակում է մեր երկիրը տանել կործանման։ Եվ ես իհարկե հույս ունեմ, որ իմ ընկերները, մեր ընկերները, մեր ազատամարտիկները, մեր զինված ուժերում ծառայած սպաները, գեներալները, գնդապետները, միջև լեյտենանտ,
շարքայինները, սերժանտները, ովքեր ամեն ինչ արել են իրենց կյանքում երկիրը պաշտպանելու համար, ում դավադրաբար դավաճանեցին այս իշխանությունները, այսօր նույնպես այնտեղ կլինեն մեր կողքին կանգնած, որպիսի միասին, միահամուր ուժերով կատարենք ազգի պահանջը, այո ազգի պահանջը։ Սպասում ենք բոլորիդ արդեն մի քանի ժամից Հանրապետության հրապարակում միասին դնելու մեր, ես հավատում եմ, լուսավոր ապագայի սկիզբը։ Մինչ հանդիպում։